Ուկրաինայի նախագահը համաձայն է ուղիղ բանակցել Ռուսաստանի հետ եւ մայիսի 15-ին նախագահ Վլադիմիր Պուտինին անձամբ կսպասի Ստամբուլում, որտեղ Պուտինն առաջարկել էր ուղիղ բանակցություններ անցկացնել։ Պուտինը անձամբ Ստամբուլ մեկնելու մասին իր ուշ գիշերային հայտարարությունում ոչինչ չէր ասել, խոսել էր միայն Մոսկվայի եւ Կիևի ներկայացուցիչների հանդիպման մասին։ Իսկ մինչ այդ Ուկրաինան Ռուսաստանից լիակատար եւ անվերապահ հրադադար է ակնկալում, որը բավականաչափ երկար կլինի, որպեսզի կարողանան բանակցել ու ել ավելի մոտենալ խաղաղությանը, երեկոյան ուղերձում ասել է Վլադիմիր Զելենսկին։ Ես հինգշաբթի մայիսի 15-ին կլինեմ Թուրքիայում եւ այնտեղ կսպասեմ Պուտինին, անձամբ կլինեմ այնտեղ եւ հուսով եմ այս անգամ Պուտինը պատճառներ չի փնտրի, թե ինչու չի կարող ինչ-որ բան անել։ Մենք պատրաստ ենք խոսել, որպեսզի դադարեցնենք պատերազմը։ Կրեմլի խոսնակն արձագանքել է, ասելով, թե Մոսկվան լուրջ է տրամադրված ուկրաինական խնդրի տևական կարգավորման ուղիներ փնտրելու հարցում։ Դմիտրի Պեսկովը սակայն չի պատասխանել գլխավոր հարցին. արդյոք Պուտինը կմեկնի Ստամբուլ, իսկ եթե ոչ, ապա ով կներկայացնի Ռուսաստանը։ Ընդհանուր առմամբ մենք լրջորեն ենք տրամադրված երկարաժամկետ խաղաղ կարգավորման հասնելու ուղիներ որոնելու։ Մինչ Մոսկվայից չեն հստակեցնում, թե ով կմասնակցի Ստամբուլյան հանդիպմանը, ռուսական զինուժը շարունակել է հրթիռներով ու անօդաչուներով հարվածել Ուկրաինային։ Տուժածներ կան Օդեսայում, Զապորոժիեում, Դնեպրոպետրովսկում, Սումիում մեկ մարդ է սպանվել։ Ռուսական զորքը եւս մեկ բնակավայր է վերցրել։ Ուկրաինական զինուժը եւս հարվածներ է հասցրել Կուրսկում 3 վիրավոր կա։ Ուկրաինացի քաղաքագետ Վլադիմիր Ֆեսենկոն Ազատության Նաստայաշևրեմի հեռուստաընկերությանն ասել է, որ թե Պուտինի, թե Զելենսկու հայտարարությունները դեռ խաղաղ բանակցությունների մասին չեն, ոչ էլ դրանց բովանդակության։ Ըստ նրա, Ուկրաինայի համար հիմա գլխավորը հրադադարին հասնելն է, իսկ Պուտինը ցանկանում է բոլորովին այլ բան, եւ այստեղ դեռ անհամատեղելիություն կա։ Սակայն պարզ է, որ երկուսի հայտարարություններն էլ ուղղված են Միացյալ Նահանգների նախագահին։ Զելենսկին հարկավոր էր պատասխանել ոչ թե Պուտինին, այլ Թրամփին, ինչպես որ Պուտինի ելույթը Զելենսկիի համար չէր, այլ Թրամփի։ Այդ պատճառով էլ այն գիշերով արվեց։ Երկու կողմերն էլ հիմա խաղում են մեկ դիտորդի համար՝ Դոնալդ Թրամփի։ Ռազմաքաղաքական մեկնաբան Յուրի Ֆեդորովն իր հերթին կարծում է, որ Պուտինը չի գնա Ստամբուլ։ Նրա գնահատմամբ Ստամբուլում կարևոր հարցեր չեն քննարկվի, դրանք նույնիսկ բանակցություններ չեն։ Դա պարզապես հանդիպում է, զրույց, որտեղ մի կողմից Մոսկվան կհայտարարի իր առավելապաշտական դիրքորոշման մասին, որը հանգում է Ուկրաինայի կապիտուլյացիայի պահանջին, իսկ Ուկրաինան կհայտարարի իր դիրքորոշման մասին, որ պատրաստ են բանակցությունների, բայց հրադադարի պայմանով։ Այս ֆոնին Գերմանիայի կառավարությունից հայտարարել են, որ Եվրոպական միության անդամ երկրները նոր պատժամիջոցներ կկիրառեն Ռուսաստանի դեմ, եթե Մոսկվան մինչև օրվա վերջը համաձայնի հրադադարին։ Լոնդոնում այսօր հավաքվել են Եվրոպական միության երկրների արտգործնախարարները քննարկելու Ուկրաինային աջակցության, ինչպես նաև պաշտպանության ոլորտում ավելի լայն համագործակցությանն առնչվող հարցեր։ ԵՄ արտգործնախարար Կայա Կալասը հանդիպումից առաջ ասել է, որպեսզի խաղաղության շուրջ որևէ բանակցություն ընթանա, պետք է հրադադար հաստատվի։ Մենք նաև պետք է համոզվենք, որ Ռուսաստանը ցանկանում է դա բարի կամք դրսևորի ու նստի խոսի ուկրաինացիների հետ, ինչը չենք տեսնում։ Պետք է ճնշում գործադրենք Ռուսաստանի վրա, որպեսզի իսկապես խաղաղություն ցանկանա ու նստի ու խոսի Ուկրաինայի հետ։ Եվրոպական հանձնաժողովի պաշտպանական արդյունաբերության եւ տիեզերքի հարցերով հանձնակատարն իր հերթին այսօր Բրյուսելում հայտարարել է, որ եվրոպական եւ ուկրաինական պաշտպանական արդյունաբերությունները պետք է ավելի շատ ինտեգրվեն միմյանց։ Ելույթ ունենալով պաշտպանական արդյունաբերության թեմայով ֆորումում Անդրիուս Կուբիլիուսը նշել է, որ այսօր աշխատանքները կսկսի ԵՄ Ուկրաինա աշխատանքային խումբը, որի նպատակն է նպաստել պաշտպանական արդյունաբերությունների ինտեգրմանը։ Պուտինին կանգնեցնելու համար մենք պետք է ավելի շատ արտադրենք, ավելի շատ նորարարություններ մտցնենք եւ դա պետք է անենք միասին։ Հանձնակատարը նաև ասել է, Եվրոպան կարող է սովորել ռազմաարդյունաբերության ոլորտում Ուկրաինայի նորարարական լուծումներից, իսկ ապագայում, երբ Եվրոպան կստանձնի եվրոպական մայրցամաքի պաշտպանության ողջ պատասխանատվությունը, Ուկրաինան կլինի եվրոպական անվտանգության նոր ճարտարապետության ամենակարևոր բաղադրիչը։